Ո՞ս դուրս գորեմ։ Սլսի, ո՞ս դուրս գորեմ։ Դու ինքդ կարաս դուրս գորես հենց իմ աստեղից։ Ո՞ս պետք է պատասխանես նմաղ եկավարին։ Չէ դուրս դուրս գորի, հետո երկուն չգնաց։ Օգոստոսի 3-ին մենզ պետք տաներ տղան բուժման։ Ես հիվանդ եմ երկաշարից հետո։ Երևանյան հիվանդ եմ։ Իրաս բարեկը հիվանդանա։ Արյան վատ բան ունեմ, սրտից, ցավից, գողից, ծոցից։ Որ բանից, որ ռայոնն է։ Կոտայք մարզի բայկոմատը։ Աբովյանի։ Այո։ Աբովյանի մարզում։ Հասկացա՞ս։ Հատենց մտել եմ, ասել եմ պարոն Մեղրյան։ Ուտում եթե մենք Ռուսաստան։ Ինչ կլինի։ Երեխայի վայրնի բիլետը ինչի համար է պայը։ Երեխոր չի գնաց այս բորների։ Պատճառ ունի, բիշկական թուղթ ներկայացնեմ։ Ասես չէ, եթե դու կանչելեիր զբորի, խնդրում եմ, դու միած կանչելիր բիշկական կոմիսիա։ 2 տարի մադաղիս առաջի կարգին հետախուստ տղա, ծառայը եկելա, հիվանդա ոտերի, սրտից ասմա ունի ինքը, բուժում ասմա, դա դու չպետի ասես, պետք կլի մենք կանչենք բիշկներին։ Ես չգիտեմ մերեխ է տունը հիվանդա, թե չէ։ Ոտեց, ինձ ասես դուս կորայ լիրտ։ Սիրո, ես դուրս չեմ գա։ Անուն ասա։ Մեղրյանը։ Մեղրյան։ Աբովյանի։ Այո, Զինկոմը։ Զինկոմի տեղակալը։ Կալը Մեղրյան։ Մեղրյան։ Ու հետո ինձ ասես, գիտես ինչ։ Լրե, ձենդ բարձասերս ընտանիքդ կհանգցնի։ Իմ ախպերը հերոս ես, հերոս ախպեր են։ Բայց երեխեք հերոս չեն, որ տվեն։ Բայց ես ով եմ, ես հերոս մայրն եմ։ Մայր։